Մենք մեզ պետք է սիրտ տանք, մենք բոլորս էլ պետք է գնանք այս աշխարից, սա մեր տունը չէ, մենք հյուր ենք այս աշխարում, տկլոր գալիս ենք այս աշխար, տկլոր գնում ենք այս աշխարից, ոչինչ չունենք այս աշխարում, բացի մեր անունից, մեր հարգանքից, մեր պատվից, կամ կահայո են մեզ, կամ կասեն ողոր միրան։ Ես ամ ես հաստում։ Ես առաջի հանդիպումը յուրա հետ, երբ որ ինք առաջի հաղթանակը տարավ, եկավ Երևան, այստեղ իրան շատ մեծ հյուրասիրություն, ժողովրդը ինչ ուրախության մեջ էր, դե ինք այն ժամանակ երիտասարդ տղա էր, ես նրանից շատ մեծ եմ տարիքով, լավ քեֆեր արեցինք, ուրախացանք և սենց մեր ընկերությունը, մեր ախպերությունը շարունակվեց։ Նորմալ սովորական մարդու նման, երբեք ինքը չի ասել, ես այսինչ մարդն եմ, իրավունքներ ունեմ, սենց, բան, ինքը շատ համեստ տղա էր, իրա պատմության մեջ, ինքը իրա շնորհքով ապրել է, ուրիշին ոչ մեկին ոչ մի բանով չի խնդրել, ոչ մեկով, եթե մեկը կառավարությունն է կամ ընկեր ուզեցել է մի լավ բան անի, դա ուրիշ բան է, մարդու ընդունում է, դա բնական բան է, բայց ընդհանրապես ինքը ոչ մեկից կախմանդրս չի եղել, ինքը ազատ իր համար ապրել է, իսկական մարդու պես է ապրել։ Այդ օրերին բոլորը նստած հետևում են այդ ձեր չէ երկրներին, այսպես ասած հետևում եք, թե ինչ ռեկորդ է սահմանել։ Դե բնական բան է, այո, այդ օրերից մենք բոլորս ընդհանրապես մեր երիտասարդ ժամանակը մենք բոլոր սպորտսմեներով, Պետրոսյանով, շախմատով, մի խոսքով, սպորտմեներով, Ենգեբարյաններ, մի խոսքով մեր սաղ լավ սպորտմեները, մենք մեր երգիրը տաղանդավոր ժողովուրդ ենք մենք, և արվեստի մեջ, և սպորտի մեջ, և գիտության մեջ, դե հիմա ժողովրդի սիրտը մի քիչ կոտրված է, բայց դե գտզվի, ես կարծում եմ, որ վերջը լավ կլինի։ Ես ուղղակի շատ եմ ափսոսում յուրայն, որտեղ ինքը երիտասարդ էր դեռ, իրականալու ժամանակը չէր, ցավում եմ սրտով, ինքը իբրև մարդ լավ ընկեր ա եղել, հասնող մարդ կանձ, ինչ ասեմ, յուրայի մասին ենքան բան կարելի ասել, ինքը արդեն իրա մասին ասել այն, ամեն ինչ, իրա ժողովրդով ապրի, սպորտսմենը լավ սպորտսմենը, ապրում են իրա ժողովրդով, արվեստի մարդիկ ապրում են իրան ժողովրդով, գիտության մարդիկ իրան ժողովրդով, նա անհատ մարդ չի, սա ժողովրդի մարդ է, մարդ կա տնից ա գնում, մարդ կա քաղաքից ա գնում, մարդ էլ կա աշխարից ա գնում, յուրան աշխարակալ տղա էր և աշխարից գնաց, ես մնակ յուրայի հետա ինչ, որի մարդյան ինքը որտը թողել էր, բայց չէ, որ արել է, չէ ժամանակին, ինքը անունը վաստակ է, Հայաստանը բարձրաց է, դրոշակը բարձրաց է, մենք պետք է գնահատենք, այսօր պետք է լավ աչքով նայեն մեր բոլոր գիտության աշխատողներին, արվեստի աշխատողներին, պատմական սպորտիվներ, պարպետներին, պետք է բոլորը լավ աչքով նայեն, որովհետև դրանց տեղերը դեռ լրացված չեն, դրանց տեղերը բաց կմնա, ոնց որ շատերի տեղերը բաց համնացի, Արամ Խաչատրյան չունենք, մնանք չունենք, մի խոսքով, Արմո Բաբաջանյան չունենք, Կոծիկ Հարությունյան չունենք, մի խոսքով, շատեր կան, որ չունենք, սպորտի մեջ նույնը, բայց պարտն ասում այսօր սպորտ ավելի լավ վիճակի մեջ, ես ուրախանում եմ դրանով, բայց այն մարդիկ, որովքեր որ եղել են աս երկրի մեջ, աշխարհում մեկ ճանաչել են, խոսքը ստրանց վերաբերվում է, որ դեռ դրանց տեղը չի լրացվի, ափսոս, հազար ափսոս, ես սրտանց ցավում եմ ու մնացած բոլոր սպորտսմեներին ցանկանում եմ առողջություն, համբերություն, երկար կյանք, լավ նայեն մեր լավ զավակներին, երիտասարդներին, ովքեր որ սպորտի մեջ են, արվեստի մեջ, գիտության մեջ, որտեղ դա շատ կարևոր բան է, առանց գիտության, առանց սպորտի, առանց արվեստի երկիր չի կարող լինել, ես այսքան բան կարող եմ ասել։